Մայրաթոր Սուրբ Էջմիածնում հանդիսապետությամբ նորին Սուրբ Օծություն Տերտեր Գարեգին II ծայրագույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսի տեղի ունեցավ նոր Մասունքարանի մեջ Սուրբ Հովանես Մկրտչի Մասունքի տեղադրման արարողությունը։ Արարողությանը ներկա էին Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցու կառուցման նախաձեռնող ու հովանավոր Գագիկ Ծառուկյանն ընտանիքի անդամների հետ եւ Կոտայքի թեմի առաջնորդ Տեր Արաքել եպիսկոպոս Քարամյանը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մասսանց պահարանում պահվող Սուրբ Հովանես Մկրտչի մասունքն ամփոփող մասունքարանից հանվեց սրբի ոսկորից մի փոքր հատված եւ սաղմոսների ու շարականների երգեցողության ներքո զետեղվեց նոր պատրաստված ճաճանչախաչ մասունքարանի մեջ։ Սրբի մասունքը մայիսի 14-ին Մայրաթորից կփոխադրվի Աբովյան քաղաքում Ծառուկյան ընտանիքի նախաձեռնությամբ եւ հովանավորությամբ կառուցված Սուրբ Հովանես Մկրտիչ նորակառույց եկեղեցի ի քաջալերություն բարեպաշտ հավատացելոց հոգևոր կյանքի։ Հենց նույն օրն էլ տեղի կունենա եկեղեցու օծման հանդիսավոր արարողությունը։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։